Երկնային արքա, դու տեսնում ես իմ քույր եղբայրներին, բոլոր ներկաներին, բոլոր նրանց, ովքեր համացանցով են նայում, Տեր։ Դու գիտես բոլորին, դու գիտես ամեն մեկի խնդիրը, դու գիտես ամեն մեկի հիվանդության իսկական անունը, Տեր։ Ես խնդրում եմ հիմա, Տեր Աստված, քո ամենակարող զորությունը իջացրու իմ քույր եղբայրների վրա, Տեր։ Ես խնդրում եմ, իջացրու զորությունդ, քանդի ամեն հիվանդության արմատ, քանդի ամեն կապանք իրանց կյանքերից, Տեր, Հիսուսի անունով։ Ես արգելում եմ գլխացավը, ես արգելում եմ ամեն տեսակի քաղցկեղ, ես արգելում եմ ամեն տեսակ հոդերի ցավեր, ամեն նյարդային խնդիրներ, արգելում եմ ամեն տեսակի աչքերի հետ կապված զոբեր, ամեն տեսակ մկանային խնդիրներ արգելում եմ, արյան հետ կապված ամեն հիվանդություններ արգելում եմ, արգելում եմ ոտից գլուխ բոլոր համակարգերի հետ կապված ամեն ցավ, հիվանդություն, ու հռչակում եմ Քրիստոսի ազատագրող ու բժշկող զորությունը ամեն մեկիդ կյանքի վրա։ Հիսուսի զորավոր անունով, Տեր, հպվի ամեն մեկին, հեռացրու ամեն ցավ ու կապանք, լցրու քո փառքով։ Երկնային բժշկարար զորությունդ եմ ազատագրում ամեն մեկի կյանքի վրա ու ասում եմ. եղեք առողջ, եղեք ազատ, թող վերականգնվի ձեր ընտանեկան հարաբերությունները, թող պտղաբերություն գա ձեր տները, թող օրհնություններ իջնեն ձեր կյանքերի վրա, ձեր ֆինանսների վրա, ձեր առողջության վրա, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։